Հայաստանի 1000 խոշոր հարկ վճարողների ցանկում 2022 թվականի առաջին երամսյակի տվյալներով 6-րդ հորիզոնականը զբաղեցնում է վառելիքի ներմուծմամբ եւ առևտրով զբաղվող Flash սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 3 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 3,847,310,000 դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 3,830,249,000 դրամ վճարել են հարկերի գծով, 17,061,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով Flash-ը 35,232,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 241,923,000 դրամ եկամտային հարկի գծով, 2,529,401,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 937,254,000 դրամ ակցիզային հարկի գծով և 103,501,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջեում։